Ուրախ եմ հանդիպել ձեզ հետ եւ նաեւ շատ պատիվ ունեմ ձեր հրավերքի համար ես շատ տպավորված եւ հպարտ եմ որ այս Նիդերլանդների ֆիլմը տեսնելուց հետո դուք հիմնադրել եք այս կազմակերպությունը ձեր թույլտվությունը կշարունակեմ անգլերեն թարգմանիչը նստած է Այնքան թարգմանիչ կա այստեղ What I want to say today is that I find it very important that we're here for the youngsters. They have done something remarkable, and that is something that should be central in this meeting, I think, because they are the ones who were inspired by a simple movie. A young lady who indeed was working in Bali and had an idea to clean up her environment is now one of the world's leaders in mobilizing people to change the world. And I think it's fantastic what all of you have done here so far by setting up this organization and trying to do your own thing in this regard. I'm very impressed by that. I'm very impressed by the fact that you set up the organization, that you went to Zurich to spread the word in that regard and to take on the torch that was brought from Bali in this case to Yerevan and is now perhaps also being lighted in Zurich. So that is something fantastic and that is very laudable and I cannot express my gratitude enough in your initiative. So that is really fantastic. And the fact that you're also concentrating now on several projects is also a sign of commitment that the world needs, and not only Armenia but the world. Because we're in a situation in the world that is critical in from many perspectives, and the fact that you are doing. I forgot about the translation. Okay, I'll finish my sentence. And the world is in a critical situation from many perspectives, and people like you are needed to change the world and to find better ways. Ինքը ասում է, որ ինքը շատ հպարտաշատ ուրախ է մեզանով, որ մենք ուղղակի նայելով Վիգրդանասի այդ ֆիլմը, որ ինքը բերել էր Նիդերլանդներից, մենք այսպես ոգևորվել ենք եւ այն կրակը, որ այդ օրիորդը ստեղծել էր հենց Բալիում, մենք բերել ենք մինչեւ Երևան, նաեւ հասցրել ենք մինչեւ Սյունիք, ինքը չի կարող արտահայտել իր գողոնակությունը, իր երախտագիտությունը մեզ, ձեզ ընդհանուր բանը, դրա համար ինչ մենք արել ենք Գնահատվեց փաստորեն արված։ Yeah, and from that perspective, you're now working on specific projects. One is the preservation of Western Armenian, and I heard some very good ideas in that regard. I also see there is already immediately a discussion about how and what, but I think that the main focus should be on the why. Why is that important? And I heard some very good arguments in that regard. If I may give a suggestion, focus as organization first on the why. And we'll leave the discussion on the what for later for others to discuss. Ասում եմ, որ շատ լավ բաներ լսեց, առաջարկներ լսեց, հատկապես արևմտահայերենի պահպանման մասին, բայց ասում է, որ ճիշտ հարց պետք է ասել, ոչ թե ինչ անենք, այլ ինչու է այս ամենը տեղի ունենում, ինչու է այս ամենը կատարվում եւ ինչ կարող ենք մենք անել, որպեսզի այդ
ինչու իր պատասխանը մենք ստանանք ու դրա լուծումները գտնենք։ As an ambassador from the Netherlands, it's not my place to mingle in that discussion. I leave that to all of you to see why it's important and then what kind of steps you have to do. But what I can share with you is a couple of comments on my own country. Պարոն դեսպանը ասում է, որ որպես Նիդերլանդների դեսպան ինքը չպետք է լինի, որ չպետք է լինի այն մարդով, հիմա պետք է մեր խոսակցությանը խառնվի, որտեղ նա ասում է, որ կթողի այս ամենը մեր խոսակցության, բայց լսելով այս ամենը ինքը մեզ կասի որոշ կետեր, որ ինքը առանձնացրեց այդ մեր ասելուց։ In the Netherlands we have 3 official languages and 1 official dialect. Մենք Նիդերլանդներում մենք ունենք 3 պետական լեզու եւ մի հատ բարբար։ So we have Dutch as a Բարբար language, ունենք։ we have Frisian as an official language, and in the Caribbean, the Netherlands, the Kingdom of the Netherlands also has 6 islands where they speak officially Papiamento. Մենք ունենք Dutch, Frisian, եւ Papiamento. Papiamento որպես պետական լեզուներ եւ նաեւ կղզի Նիդերլանդների, որտեղ հենց այդ Papiamento-ն խոսում է, And we have an official dialect in Twente, in Almelo, which is by coincidence a sister city of Etzmiatsi. Նաեւ մենք ունենք օֆիցիալ պետական բարբառը մեր կղզիում Almelo, որը հետաքրքիր ձևով մեր էջմիածնի քույր քաղաքն է։ But on top of that, Dutch is also spoken in Belgium and in Suriname as official language. Բացի դրանից դաչը խոսվում է նաև Բելգիայում եւ Սուրինամ որպես պետական լեզու։ And together with those 2 countries, we have set up a language union. Եվ այդ երկու երկրների հետ միասին մենք ունենք լեզուների պետական միասնություն։ And in that language union, we make agreements about our grammar, about the vocabulary, the acceptance of how to write words. Եվ այդ միության մեջ, լեզուների միության մեջ մենք համաձայնությունների ենք գալիս լեզվի բանի քերականության մասին, բառերի ուղղագրության մասին, որ ինչը ընդունվում է բաների մեջ, պետական լեզվի մեջ։ But I think it's more important to talk about a little bit about the official languages in the Netherlands, Dutch and Frisian. Բայց ես թվում է ավելի կարևոր է որպեսզի մենք հիմա խոսենք պետական լեզուների մասին Նիդերլանդներում, Dutch եւ Frisian. Because there we made some very specific agreements in our country how to deal with that and how to preserve Frisian language in a bigger Dutch community. Դրանից մենք կարող ենք հասկանալ թե ինչպես մեր երկրում մենք ավելի մեծ պահպանենք Frisian լեզուն, Dutch բանում մարդկանց համախմբության մեջ ավելի բարձր ճանաչման հասցնել։ And first of all, there was also the question, why is that necessary? Եվ սկզբից ամենասկզբում հարց կա, ինչու է դա ընդհանրապես կարևոր, ինչի է մեզ դա պետք։ And indeed, if you would take a vote in the Netherlands, probably 90% of the population would say it's not necessary at all, so let's skip it. Եթե դուք հարցում անցկացնեք Նիդերլանդների մարդկանց մեջ, երևի մարդկանց 90%-ը կասի, որ մեզ դա ընդհանրապես պետք չի, եկեք դրանից անցնենք։ Still, we decided to listen to the 10% of the population that wanted to preserve this language. Բայց մեկ մենք լսեցինք մարդկանց 10%-ին, ովքեր ուզում էին, որպեսզի մենք պահպանենք այդ լեզուն։ And we did that from the perspective of inclusion. Դա մենք արեցինք մարդկանց ներառության համախմբման տեսակետից։ We think it's very important to include everyone in our society and to give them the possibility to express themselves, to develop themselves, and to do that from the background they are coming from. Մենք դարեցինք նրա պատճառով, որովհետև մեր կարծիքով ճիշտ կլինի մարդկանց բոլոր մարդկանց համախմբել, նրանց տալ իրենց ձևը ինքնացուցաբերման, ինքնադրսևորման, որպեսզի ավելի համախմբված լինեն։
And that has led to a number of practical measures. If you speak Frisian, you can go to court and you're allowed to speak Frisian. The judge needs to understand Frisian when he or she is residing in this part of the country. Օրինակ մենք շատ գլխավոր բաներ փոփոխություններ արեցինք հենց պետական level-ի օրինակ եթե մարդը խոսում է ֆրիզյան լեզվով նա կարող է բոլոր իրավունքներ ունի գնալ դատարան ու այնտեղ խոսալ ֆրիզյան լեզվով ու դատավորը պարտադիր է հասկանալ այդ լեզվով Or if you go to the community center, or if you look at the signs in the street, they are all in 2 languages. Օրինակ կամ էլ եթե դուք գնում եք ինչ-որ տեղ, կամ էլ նայում եք փողոցների վահանակներին, ցուցանակներին, դուք կարող եք նկատել, որ բոլորը ամեն ինչ 2 լեզվով է գրված. But we made it geographically located because this language is spoken in a specific part of the country. Բայց մենք դա հատուկ բան աշխարհագրապես հատուկ տեղի ֆոկուս ենթարկել, որովհետև այդ լեզվով խոսում են հատուկ երկրի մասում. But I think more importantly, the point I'm trying to make is that this is the kind of solutions you can find. Բայց այն միտքը որ ես փորձում եմ արտահայտել, դա այն է, որ սա այն տեսակի լուծումներ են, որ մենք կարող ենք գտնել. I think your discussion is indeed about the why. Why is Western Armenian an important language? Why is that language worth to be preserved? And then later on you can discuss on the how and what you practically have to do and how much money that is going to cost. That is then for later. I think if everyone can agree on the why, then you will succeed in your mission to preserve the language. Դրա համար քանի որ մենք այստեղ հավաքվել ենք ու խոսում ենք շատ մեր հարցը ոնց որ ինչու է, եթե մենք բոլորս համախմբենք եւ հասկանանք թե այդ ինչուն որն է, դրանից հետո արդեն կարելի է հասկանալ թե ինչպես եւ ոնց հարցերին մենք կարող ենք պատասխան տալ, որից հետո արդեն կգա արդեն գումարային հարցը, որ մենք խոսացել ենք, այդ հարցերի պատասխանները մի քիչ ավելի ուշ կան։ Դրա համար հիմնականը մեզ համախմբվել պետք է լինել ինչու հարցի վրա։ But at this stage, I just want to congratulate you with this tremendous initiative. The fact that you have been inspired to this level is exemplary, I would say, for Armenia, or I hope it will be exemplary for Armenia, because your generation is the new leadership of this country, and that should bring Armenia to great heights. Thank you. Now, շնորհավորում եմ իրոք կողմից ասեմ, շնորհավորում եմ ձեզ, որովհետև դուք վերցրել եք այսպիսի հսկայական բան եք վերցրել, ստացել եք այս ցամենը ֆիլմը դիտելուց եւ այդպիսի բարձր մակարդակի եք հասցրել, ձեր օրինակը պետք է օրինակելի լինի, կամ հույսով եմ ավելի օրինակելի կլինի մարդկանց համար, ովքեր մեր Հայաստանի մարդկանց համար, եւ մեծ շնորհակալություն եմ ձեզ հետնում, որտեղ ձեր բանը տարիքը generation-ը բանը սերունդը մտահոգված է այդ խնդիրը You said that 3 languages are official languages in your country, in the Netherlands. But what is the official language taught at your general public schools? Mr. Yuran. Քանի որ խոսեցինք 3 գլխավոր լեզուների մասին, որ լեզուն են սովորացնում սովորական դպրոցներում։ Հանրային դպրոցն, հանրակրթական, այո։ That depends a bit. In the entire kingdom, Dutch is taught as a main language. In the Caribbean, Dutch is a secondary language, I would say. Papiamento is there the main language. In Frisia, the Frisian language is taught, and I think that children can choose to have that as the main language or Dutch as the main language, but both languages are being taught. And then in Twente, the dialect is, I think, not officially taught in school. But are there textbooks in different subjects in these languages? I think so. Catherine, դեսպանի խոսքը։ Ուրեմն տարբեր քանի որ Նիդերլանդները
ֆրեզներ են սովորացնում, օրինակ սովորացնում են դաչը, որպես գլխավոր լեզուն, հետո հոլանդերեն, հետո Նիդերլանդների։ Հետո գալիս է իսկ ֆրիզի տարածքում սովորացում են հենց այդ ֆրիզի լեզվով են սովորացում, բայց ամեն բարբարայի տարածքներում ոչ հենց պետական չի, որ այդ լեզուն սովորացում են, այսինքն բարբարը պետականորեն չեն սովորացում։ Այժմ շնորհակալություն պարոն դեսպան ձեր առաջարկությունների, դիտարկումների և ոգեշնչման համար։ Այժմ խոսքը փոխանցենք լեզվի կոմիտեի լեզվական վերահսկողության բաժնի գլխավոր մասնագետ Տիկին Երեզի Գրիգորյանին և հետո ունենք փոքր հարցեր մեր անդամների կողմից, կարծում եմ դրանց էլ կանդրադառնանք և կամփոփենք։